Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են։ Ժորժ Քոյումջան բարգեւատրվեցավ Հայաստանի սուրը մեդալով։ Զմիրնո վերջինը, հայկական լեգիոնը չնահանջեց։ 1992 թվականի հունվար 26 Քարին Դագի հերոսամարտը։ Թեոդոսիայի 15-րդ տարու հայկական եկեղեցին գործանման եզրին։ Արցախի բալիկներու Երևանյան ելույթը Արցախի գանչը խորագրով։ Եզնակոմերցի Մելիք Միրզախանի նորահայ տապանակարը մշակութային հիշողության վգա Ռաֆիկ Օրտոշյան, Հովսեփ Թոկատ, Անբեդյանի Վանի անհետացած աշխարհը գիրքի ներկայացումը հայաստանյան գիտական հանրության, Հայքի Խոյի Պորանի եզակի փաղադրադոմսը։ Դրոմ Արտեշի ֆրանսացի նախկին զինվորականներու հայկական ցակում ունեցող միությունը 2026 թվականի հունվար 24-ին Վալենսի հայկական մշակույթի դան մեջ գումարեց իր 44-րդ ընդհանուր ժողովը։ Ժողովին մասնակցեցան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան եւ Ֆրանսիայի Հոհիտայի Վալենսի ներկայացուցիչ Արա Նուրյանը։ Բացման խոսքին մեջ նախագահ Ժորժ Երեցյան շնորհակալություն հայտնեց ընդունելության համար, ապա Գրիգոր Ամիրզայան ներկայացուց Հայաստանի ներկա իրավիճակը։ Արմենակ Աբրահամյան շարունակեց նյութը ներկայացնելով Արևմտյան Հայաստանի գոմե միջազգային իրավական ադյաններուն մեջ իրականացվող քայլերը հայ ժողովրդի իրավունքներու պաշտպանության եւ որպես Հայաստանի դարածքի բնիկ ժողովուրդ ճանցվելի ուղղությամբ։ Ժորժ Երեցյան ներկայացուց 2025-ի բարոյական եւ նյութական հաշվետվությունները, որոնք միացայն ընդունվեցան, ինչպես նաեւ անդրադարձավ հայրու ցեղասպանության 110-րդ եւ 111-րդ տարելիցներու միջոցառումներուն։ Գրիգոր Ամիրզայան խոսեցավ Հայաստանի եւ Արցախի վերջին իրադարձություններուն մասին։ Քննարկվեցան նաեւ Հայաստան-Ֆրանսա հարաբերություններն ու հայկական գազམ་ագերբություններու համագարկման հարցերը։ Բարգեւադրման ընթացքին նախագահ Ժորժ Երեցյան ներկայացուց Ժորժ Քոյումջանի գենսակրական ուղին։ Ընդհանուր ժողովի ավարտին Արմենակ Աբրահամյան Հայաստանի սուրը մեդալը հանձնեց փոխնախագահ Ժորժ Քոյումջանին։ Հարգելի հայրենագիտներն ու տամփոքչությամբ կարելի է գարտալ մեր պաշտոնական գայքեն։ Հայկական լեգիոնը հունական բանակին մեջ գործող հայկական գամավորական միավորը 20-րդ դարու սկզբին դարձավ հերոսության եւ արժանապատվության խորհրդանիշ։ Այն կազմված էր ցեղասպանութենեն եւ հալածանքներեն անցած հայ վետերանները, որոնք իրենց պայքարը գշարունակեին որպես գոյադևման եւ արդարության ցկտում։ Կոստանդնուպոլիսեն, Զմիրնիային, Կիլիկիային եւ այլ քաղաքները հավաքված գամավորները Քնթապետ Թորքոմի եւ Արամ Գայձագի ղեկավարությամբ կազմեցին հունական բանակի 5-րդ հայկական գումարտակը։ Զմիրնիո մոտ խիստ պատրաստություն անցնելով անոնք ցուցաբերեցին բացառիկ քաջություն եւ ինքնազոհաբերություն, արժանանալով հունական հրամանատարության գնահատանքին։ Լեգիոնը վճռորոշ դեր խաղաց Փոքր Ասիայի ռազմարշավին մեջ եւ Զմիրնիո գործանումեն յետք վերջին ներ որ լքեց քաղաքը բարձր բահելով հունական եւ հայկական դրոշները որպես համատեղ ճակատագրի նշան։ 1922-ին այն փոխադրվեցավ Ատենք եւ լուծարվեցավ, սակայն իր պատմական առաքելությունը շարունակեց ապրիլ հիշողության մեջ։ Այսօր հայկական լեգիոնը կմնա վկայություն այն բանի, որ անգամ ամենեն մութ ժամանակներուն մարդկային արժանապատվությունն ու հավատարմությունը կրնան կանգուն մնալ։ Այն ոչ միայն ռազմական դաշնակից էր, այլև պատմության, հիշողության եւ պատվող խորհրդանիշ։ 1992 թվականի հունվար 26-ին տեղի ունեցավ Քարին Դագի հերոսամարտը, երբ հագարագործը Շուշիեն սկսավ հարձակիլ, իսկ գյուղը պաշտպանվեցավ դեղացիներու եւ հարևան բնակիչներու օգնությամբ։ Թիվով եւ զենք զինամթերքով կերազանցող թշնամին ետ մղվեցավ, թողելով մեծ կորուստներ։ Հերոսամարտը դարձավ շրջադարձային բահ բարդատրված պատերազմին մեջ եւ հիմք դրավ Շուշիի ազատագրման, ներշնչելով ոգի եւ հավատ։ Թշնամին գյուղը գոչեց արյունոտ ծոր իր գրած կորուստներուն պատճառով։ Բայկարի ընթացքին զոհվեցավ հրամանատար Վաղաշակ Արուշանյան, իսկ 2020-ի պատերազմին անոր որդի Մխիթար Արուշանյան։ Նոյեմբեր 4-ին Քարին Դագը հանձնվեցավ, իսկ հետագային գյուղը ամբողջությամբ քանդվեցավ։ Թեոդոսիայի 15-րդ տարու հայկական եկեղեցին գործանման վտանգի դիմաց է։ Հասարակական ցանցերում մեջ տարածված է եկեղեցու վթարային վիճակին վերաբերող մտահոգիչ հաղորդագրությունը։ 2026 թվականի հունվար 12-ին արձանագրված է մշակութային ժառանգության դաշնային նշանակության գառույց հանդիսացող Գաբրիել եւ Միքայել եկեղեցու զանգակադան մասնագի բլուզում։ Հրապարակման հեղինակը զսկուշացուցած է, որ Ղրիմը գրնա զրկվել պատմության եզակի հուշարձան է։ Ճիշտ այստեղ 1848 թվականին հայկական ծեսով դեղի ունեցած է նկարիչ Հովհաննես Այվազովսկի եւ Յուլիայի բսակատրությունը։ Հունվար 23-ին Երևանի Հովհաննես Թումանյանի անվան ազգային տիկնիկային թատրոնին մեջ համերգով հանդես եկավ 37-ամյա պատմություն ունեցող Արցախի բալիկներ մանկապատանեկան համույթը, որ 2023 թվականին բռնի տեղահանված էր Արցախեն։
Դիալոգ հասարակական գազམ་ագերբության աջակցությամբ համույթը վերագազմավորվեցավ եւ ընդամենը 2 ամսվան մեջ կրկին բարձրացավ բեմ։ 1989 թվականին հիմնադրված համույթը մեծ դեր ունի արցախյան երգի եւ բարի պահպանման գործին մեջ։ Գեղարվեստական ղեկավարները շեշտեցին համույթի շարունակականության, սերունդներու գաբի եւ արցախյան մշակույթի կենտրոնի ներկայության կարեւորությունը։ Համերգը ներկայացուց արցախյան ժողովրդական երգերու եւ բարերու հարուստ ծրագիր եւ ընդունվեցավ հանդիսադեսի մեծ ոգևորությամբ, հաստատելով, որ Արցախի բալիկներու ցայնը կշարունակե հնչել դարբեր բեմերու վրա։ Հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի վարձ քանթեսի 21-րդ թիվին մեջ կրնակ ընթերցել Ռաֆիկ Կորտոշյանի Եզնակոմերցի Մելիք Միրզախանի նորահայտ տապանակարը վերնագրով հոդվածը։ Ներկայացված է Արցախի Քաշաթաղի շրջանի Եզնակոմեր գյուղի Մելիք Միրզախանի նորահայտ տապանակարը Իրանի Իսպահան քաղաքի հայկական գերեզմանոցին մեջ։ Հայտնի է, որ ան 1696 թվականին դերևս Եզնակոմեր էր որպես տանդեր եւ նորահայտ տապանակարը կհուշե, որ ան բռնակախտի ենթարկված է, ինչպես եւ ամբողջ շրջանի բնակչությունը 1720-ական թվականներու երկրորդ կեսին Արցախ ներխուժած Օսմանյան բանակի կողմէ։ Վանը տարեր շարունակ եղած է կենսունակ, բարեգեցիկ եւ մշակութային հարուստ կետրոն, որուն արտադրանքն ու բնության գեղեցկությունը աշխարհին մեջ մեծ համբավ ունեցած են։ Հայ ժողովուրդը հազարավոր տարիներ ապրած է այս հողին վրա, ցկտելով պահպանել իր կյանքն ու արժանապատվությունը ինքնապաշտպանությամբ եւ օրինական միջոցներով։ Վանի անգումը ներկայացված է որպես ոչ միայն տարածքային, այլ նաև մշակութային եւ հոգեվոր մեծ կորուստ, սակայն հեղինակը կպահպանե վերածնունդի հավատը։ Գիրքը գիտական ճշգրտությամբ կներկայացնե Վանի աշխարհագրությունը, բնակչությունը, մշակույթն ու տնտեսությունը, նշելով, որ մինչև 1915 թվականը հայ բնակչությունը կկազմեր մոտ 197,000։ Վանը եղած է գրթության, արհեստներու եւ արևդուրի խոշոր կետրոն, իսկ վանեցի հայը նկարագրված է որպես աշխատասեր, ստեղծարար եւ իր հողին ու հավատքին նվիրված մարդ։ Վանի անհետացած աշխարհը գիրքը կարևոր վկայություն է հայկական ժառանգության եւ պատմական հիշողության պահպանման համար։ Հայկական խոհարարական հանրագիտարանին մեջ հաջող կհանդիպին բորանի տիպի ուտեստներ։ Ըստ ավանդության այս ուտեստները սկսած են պատրաստվել Խոսրով արքայի օրոք։ Անոր դուստրը բորանտուղթը կնախընտրեր մածունով եւ թանով պատրաստված ուտեստներ։ Բորանին գուտեն մածունով կամ սխտոր մածունով։ Այս կերագուրը մեծ տարածում ունեցած է հայկի Բարսկահայք շրջանին մեջ։ Բաղադրիչներուն եւ պատրաստման եղանակին ծանոթանալու համար կխնդրենք այցելել մեր պաշտոնական գայք։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան ենք նախադեсած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։